Հազարինը հարյուր յոթանասուն թվականից տուրիզմի համար աշխարհային կազմակերպությունը սեպտեմբերի 27-ը նշում է որպես տուրիզմի միջազգային օր։ Տոնին ընդառաջ Բեռլին արտյուրանոցում կայացել է աշխարհագրական գիտությունների տեխնացու դոցենտ Լևոն Մարտիրոսյանի ռեկրեացիոն աշխարհագրություն գրքի շնորհանդեսը։ Մենագրության հիմքում մարդ բնություն փոխհարաբերություններն են։ Ռեկրեացիոն աշխարհագրությունը 3 մասից է բաղկացած։ Առաջին հատվածում խոսվում է ռեկրեացիոն ռեսուրսների գնահատման, երկրորդում Հայաստանի Հանրապետության մարզերի ռեսուրսների հնարավորությունների, իսկ երրորդում համաշխարհային զբոսաշրջության զարգացման մասին։ Գրքի հեղինակ Լևոն Մարտիրոսյանը նշել է, որ շուտով լույս կտեսնեն նաև մի քանի այլ ուղեցույցեր։ Զբոսաշրջության ոլորտի մասնակիցները հանդիպման ընթացքում գնահատել են գրքի կարևորությունը, խոսել տուրիզմի ուղղությամբ կատարված քայլերի, գրանցած առաջընթացի ու նոր անելիքների մասին։ Քաղաքային մշակույթ հասկացողությունը, թե անցյալից այսօր մինչև զարգացող Գյումրիում կարելի է տեսնել բոլորից լավ կան այլ քաղաքներում։ Նույնիսկ Երևանում չի կարելի այդ քաղաքային մշակույթը տեսնել, որը քաղաքը մեգապոլիս է, սովորական մեծ քաղաք է, որը ունի իր նմանություն, այսինքն ինքը չի տարբերվում այլ մեծ քաղաքներից, իսկ Գյումրին ունի իր յուրահատկությունները։ Եվ այդ շատ նուրբ վայրեր, որը ցավոք սրտի առայժմ լավ ներկայացված չեն։ I've been coming to Gyumri. Գյումրին յուրահատուկ է ճարտարապետության առաջին հերթին, եթե չմոռանանք նաև Կումարի պատմական տարածաշրջանի դիստրիկտի մասին, որտեղ այն գրավիչ է ոչ միայն հասարակ զբոսաշրջիկներին, ովքեր կարող են ուղղակի գալ այցելել Գյումրի, այն նաև նրանց համար, ովքեր ճարտարապետական չոր ուղղությունների ուսումնասիրությունների համար են գալիս։ Ռեկրեացիոն աշխարհագրություն երևի շատ չկա, հենց այն աշխարհագրությունն է, որը այն տեսակն է, որը հենց տուրիզմի հետ անմիջապես կապված է։ Ռեկրեացիան, այսինքն հանգստի կազմակերպումը և հանգստի աշխարհագրությունն է, և մենք ցանկացել ենք ամփոփել այստեղ զբոսաշրջային որոշ նյութեր, ինչպես նաև գնահատման մեթոդիկան, ռեկրեացիոն ռեսուրսների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության մարզերի զբոսաշրջային հնարավորությունների ներկայացումը։